Օրինակ, եթե տրանսպորտային միջոցի մեջ ենք, չպետք է խանգարենք վարորդի աշխատանքին, վարորդը պետք է պարտադիր մոտեցնի տրանսպորտային միջոցը իր երթուղով, տրանսպորտային միջոցը մոտեցնի ամենամոտ, ամենաապահով, հա, ասենց ասած, թաքստոցին։ Աշխատավայրում լինելու դեպքում պետք է հետևենք աշխատակազմի ղեկավարի հրահանգներին, ցուցումները կտա, թե որ ուղղությամբ պետք է դուրս գանք, իսկ եթե չկա ցուցումներ, ցուցումներ չի լինում, աշխատանքային վայրից դուրս են գալիս ու պատասխանում ամենամոտ գտնվող թաքստոցին։ Թաքստոցում պատասխանելուց հետո պարտադիր պետք է տեղեկացնել թաքստոցի ասենց ղեկավարին, որ բնակության վայրը հաղորդել, որ տարածքում ենք բնակվում, որտեղ ենք հաշվառված, քանի որ տագնապի ժամանակ, օդային տագնապի ժամանակ ձեր տեղամասի թաքստոցի պատասխանատուն ձեզ ման չգա, ինքը տեղյակ լինի, որ դուք X վայրում եք արդեն պատասխանված վիճակում։ Բոլոր թաքստոցները գրանցված են արտակարգ իրավիճակների նախարարությունում, բոլորը տեղը գիտեն, հա, նախարարության բոլոր աշխատակիցները տեղերը գիտեն ու հետևողական են լինելու պարտադիր կերպով թաքստոցների մուտքերին ու ելքերին, որովհետև ոչ մեկը չգիտենք ինչքան ժամանակով ենք մտնելու ու երբ ենք դուրս գալու այդ տարածքից։ Դրա համար պատասխանատուները լինելու են կամ արտակարգ իրավիճակների նախարարության համապատասխան աշխատակիցները, ովքեր որ պատասխանատու են լինելու օտեղի հետ կապված, կամ լիազոր մարդիկ։ Արտակարգ իրավիճակների նախարարության կողմից լիազորված անձնավորություններ։ Եթե գտնվում ենք ինչ-որ մի վայրում, որտեղ չկա թաքստոց, չկա ինչ-որ պատասխանելու վայր, պետք է հետևենք հետևյալ կանոններին։ Տարածքում գտնում ենք վայրեր, որոնք հնարավոր է ձեզ պաշտպանեն հարվածային ալիքից, բեկորներից, դա կլինի գոգավորություն, դա կլինի գետերի հուներ, որոնք արդեն չորացել են, հա, կլինեն փորվածքներ, կլինեն ժայռափորեր։ Պատասխանում ենք այդպիսի տարածքներում, որպեսզի հնարավորության չափով հարվածային ալիքը եւ բեկորները մեզ չհասնեն։ Մետրոն հենց ինքը արդեն իսկ թաքստոցը համարվում։ Այդտեղից դուրս գալը պրոստա անիմաստ է։ Միակ բանը, որ այդ ժամանակ պետք է կատարվի, էլի ասեցինք, տեղեկացնում ենք պատասխանատուին, որ պատասխանատուն զեկուցի մնացած։ Եթե երեխան գտնվում է դպրոցում, բոլոր ծնողներն էլ, ովքեր որ ծնող են, հա, այդ ամեն ինչը հասկանալի է, ընդունում ենք, հա, որ սրտացավ են լինում եւ այլն, բայց հավատացած եղեք, որ դպրոցներում ավելի շատ արագ է լինելու դուրս բերումը կամ թաքստոցի չացնելը, քան շենք շինությունները։ Դպրոցներում դասատուները, հրդեհաշիջման պատասխանատուները, ռազմագիտության դասատուները, հա, իրանք շատ արագ ուղղորդելու են դպրոցի նկուղ։ 10-րդ հարկի բնակչի գործողությունները օդային տագնապի ժամանակ դուրս է գալիս իր տարածքի թաքստոց դեպի կամ նկուղ կամ թաքստոց, որտեղ որ արդեն վաղուց սենց բանով սահմանված է եղել տեղը։ Եթե տեղակ չեն որտեղ է լինում, բարձրախոսերով, պարտադիր կերպով հաղորդվում է ամենամոտ գտնվող թաքստոցի տեղը։ Օդային տագնապի ավարտ, հա, լսելուց հետո կարևոր պայմանը, որ դուրս չեն գալիս թաքստոցից։ Շարունակում ենք մնալ թաքստոցներում այնքան ժամանակ, մինչև կարթեն հստակ ցուցումները կլինի։ Շարունակում ենք մնալ, թե արդեն դուրս են գալիս դեպի բնակավայրերը, դեպի տները։